Երևի ամենատարածված DM-ը, որ ես ստանում եմ, էն է, որ մարդիկ ինձ ուղարկում են իրենց մարզման ծրագիրը ու ինձ խնդրում են, որպեսզի ես ասեմ, էս լավ ծրագիր է թե չէ։ Դրա համար այս վիդեոում ես կբացատրեմ ոնց կազմել մարզման ծրագիր ու ոնց իմանալ այն լավն է թե չէ, որ այս բոլոր DM-ներին միանգամից պատասխանեմ։ Միանգամից ասեմ, որ ամենավերջին ֆակտորը ամենակարևորն է։ Քայլ առաջին, բոլոր այն մկանների համար, որոնք որ ուզում եք, որ աճեն, ընտրեք վարժություններ։ Այն թե քանի վարժություն եք ընտրելու ամեն մկանի համար կախված է տարբեր ֆակտորներից, օրինակ այն թե քանի ֆունկցիա է տվյալ մկանը կատարում ու այն թե ինչքան եք ուզում մանրանաք այս մկանի տարբեր հատվածները թիրախավորելու վրա։ Համարյա թե բոլոր մկանների համար 1-ից 3 վարժությունը լրիվ բավարար է լինելու շատ լավ արդյունքի համար։ Քայլ երկրորդ, այս բոլոր վարժությունները շաբաթվա կտրվածքով բաշխեք նենց, որ ամեն մկան, որը որ դուք ուզում եք, որ լավ աճի, շաբաթը գոնե 2 անգամ մարզվի։ Եթե կան ինչ-որ մկաններ, որոնք որ ձեր համար ավելի պրիորիտետ են, կարաք սրանք մարզեք շաբաթը 3 անգամ կամ օրու մեջով։ Քայլ երրորդ, ամեն պարապմունքին, ամեն մկանի համար արեք գումարային 1-ից 5 մոտեցում։ 5 մոտեցումից անելը նույն մկանային խմբի համար մի պարապմունքի ընթացքում համարյա թե երբեք իմաստալից չի լինելու, որովհետև սրանից ավել արած մոտեցումները առաջացնելու են շատ չնչին հավելյալ մկանային աճի ստիմուլ, բայց շատ ավելի շատ muscle damage, որից որ դուք պետք է վերականգնվեք։ Ընդհանուր մոտեցումների քանակը շաբաթվա կտրվածքով նենց հաշվարկեք, որպեսզի ամեն մկանի համար գումարային 10 մոտեցումը չգերազանցեք։ Դեպքերի մեծ մասում նույնիսկ 10-ը շատ։ Այս ընտրած վարժությունները շուտ-շուտ մի փոխեք։ Էսի մկանային աճի պրոգրեսին մենակ խանգարելու է, քանի որ դուք չեք հասցնելու զարգացնել կոորդինացիայի ադապտացիաները տվյալ շարժումների համար, ինչի պատճառով երբեք չեք հասնելու բարձր ակտիվացիայի մակարդակի տվյալ մկանում։ Հիմա ամենակարևոր հարցը՝ ոնց իմանալ ծրագրամը լավն է թե չէ։ Ու սրա պատասխանը իրականում շատ պարզ է։ Եթե դուք այս նույն ծրագրամով արդեն 3-4 ամսից ավել պարապում եք ու դեռ շարունակում եք շատ ստաբիլ, ռեգուլյար պրոգրես ունենալ ու ուժեղանալ այն վարժությունների վրա, որոնք որ դուք ընտրել եք ձեր ծրագրամում, ուրեմն ձեր ծրագրամը աշխատում է ու այն լավն է։ Այս նշանակում է, որ դուք անում եք բավականաչափ քանակի մոտեցումներ, բավականաչափ բարձր հաճախականությամբ, որ ձեր մկանները ժամանակի ընթացքում ավելի շատ աճում են, քան փոքրանում, ու միևնույն ժամանակ այս նշանակում է, որ դուք չափից ավել մոտեցում չեք անում ու հասցնում եք վերականգնվեք ձեր նախորդ պարապմունքից։ Ես խորհուրդ կտամ այս ծրագրամը զուտ ինչ-որ տեղ պահել, որովհետև այս նշանակում է, որ դու կարողացել ես գտնես մոտավոր այն ամենաօպտիմալ քանակը աշխատանքի, որ անելով դու կարողանում ես համ բավականաչափ մկանային աճի ստիմուլ հաղորդել, համ հասցնել վերականգնվել նախորդ պարապմունքից։ Ամենայն հավանականությամբ դու սրանից շատ ավելի արագ պրոգրես ունենալ չես կարա, բայց ժամանակի ընթացքում կարելի է ինչ-որ էքսպերիմենտներ անել, օրինակ մի մոտեցում ավելացնել ու տեսնել սրանից պրոգրեսը բարելավվում է թե չէ։